Սիվիլիթասն այսօր կազմակերպել էր ընտրամարտ 2012 բանավեճերի շարքի հերթական հետընտրական քննարկումը։ Հավիրվել էին խորհրդարանում ներկայացված բոլոր 6 քաղաքական ուժերը։ Ներկային սակայն 2 կուսակցության ներկայացուցիչներ՝ Դաշնակցական պատգամավոր Արծիվ Մինասյանը և ժառանգությունից նախկին պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը։ Քննարկման թեման նախորդ օրը խորհրդարանի հաստատած կառավարության ծրագիրն էր։ Արծիվ Մինասյանի կարծիքով կառավարության ծրագրի քննարկումը պետք է դուրս բերել խորհրդարանից։ Արմեն Մարտիրոսյանն էլ ասաց, որ ծրագիրը կարող է ամփոփված լինել 1 տողում, ուղղակի այն իրականացնելը պետք։ Բանախոսները խոսեցին նաև նոր խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերի հարաբերակցության մասին, մատնանշելով ընդդիմության քանակական փոփոխությունը։ Նրանց կարծիքով իշխանությունները ստիպված են լինելու լսել ընդդիմությանը և որ մինչև նախագահական ընտրությունները օրինագծեր անցկացնելը բարդ է լինելու։ Արմեն Մարտիրոսյանի և Արծիվ Մինասյանի կարծիքով Հայաստանի քաղաքական կյանքում գլխավոր խնդիրը կառավարման համակարգն է։ Քննարկման մասնակիցների կարծիքով կառավարության այս տարվա ծրագիրը իրատեսական չէ ժամանակի առումով։ Արծիվ Մինասյանը փաստեց, որ այն պետք է նախատեսված լիներ 8 ամսվա համար, քանի որ նախագահական ընտրություններից հետո կառավարությունը պետք է հրաժարական տա։ Սարգիս Խանդանյան, Civilnet.